Կասեք, Ֆոն դեր Լայենի այցը Բաքու, հետո Երևան նույն հարթությունում պետք է դիտարկել։ Եվրոպական միության տեսանկյունից այո, որտեղ փորձ է արվում պահպանել հավասարակշռությունը երկու տարածաշրջանային գործընկերների միջև փոխհարաբերություններում, պարզապես յուրաքանչյուրի հետ եղած հարաբերությունների մակարդակում, այսինքն Բաքու այցը բնականաբար իր օրակարգն ունի, որը պայմանավորված է Բրյուսելի և Բաքվի միջև հարաբերությունների յուրահատկություններով, որը հիմնականում տնտեսական, էներգետիկ, մասնակիորեն նաև քաղաքական ոլորտում է, իսկ դեպի Հայաստան այցը բնականաբար շատ ավելի լայն օրակարգով, քաղաքական, տնտեսական, աշխարհաքաղաքական և իհարկե արժեքային։ Եվրամիությունը Վրաստանին խաղից հանելն է արդեն։ Դե փոխհարաբերություններում կան խնդիրներ, որոնք վերջին շրջանում կարծես թե միտումներ էին տեսնում կարգավորման, բայց կարծես թե կողմից յուրաքանչյուրը պահպանում է դեռևս իր սկզբունքայնությունը, եւ Եվրոպական միությունն ունենալով այսպես շատ ավելի իրենց տեսանկյունից գուցե էական այլընտրանքներ, ի դեմս հատկապես Հայաստանի եւ նաեւ Ադրբեջանի հետ լավ հարաբերությունների, կարգավորված հարաբերություններ, որտեղ մի քանի տարի առաջ Ադրբեջանի հետ եւս կային խնդիրներ, պայմանավորված Ադրբեջանի Արցախում իրականացած քաղաքականությամբ, հիմա կարծես թե դրանք շտկվում են աստիճանաբար։ Այս պահին Եվրոպական միությունը չի ուզում գնալ զիջման, սա է հարցը, եւ նույնն էլ Վրաստանի պարագայում կարելի է ասել։ Արմեն, Ֆոն դեր Լայենի այցից առաջ տեղի ունեցավ հեռախոսազրույց Ռուսաստանի Դաշնության վարչապետի հետ, Միշուստինի։ Ինչ որ կապ փնտրել այս։ Կարծում եմ պետք է փնտրել կապ, այնուամենայնիվ, քանի որ հայկական կողմի նախաձեռնությամբ է եղել հեռախոսազրույցը, գուցե թե հայկական կողմից ներկայացվել են օրակարգերը բանակցությունների, հասկանալու համար Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումները, որտեղ փաստացի նաև Ֆոն դեր Լայենի հայտարարություններից էլ պարզ դարձավ, որ եթե Հայաստանի համար Ռուսաստանը ստեղծի տնտեսական խնդիրներ, Եվրոպական միությունը պատրաստ է փոխհատուցելու այդ խնդիրները, առաջարկելու իր շուկաները։ Պես որ կարծում եմ մի կողմից ժեստ էր հայկական կողմից Ռուսաստանի ներկայացնելու բանակցությունները, որպեսզի դրանք տարընթերցությունների եւ քարոզչական ինչ-ինչ, ուրեմն, այսինքն որ հետո չասեք մենք ինչ ենք այս քայլերը ձեռնարկում։ Այո, այո, կարծում եմ այդպես։ Դե պարզաբանումներ են երևի թե ստացվել ռուսական կողմից, թե ինչքան է շարունակվելու այս ոչ միանշանակ եւ անհասկանալի դիրքորոշումը ռուսական կողմի, որից հետո էլ երևի թե եղած խնդիրները ավելի լայն օրակարգով ներկայացվել եւ բանակցվել են արդեն Եվրոպական միության ներկայացուցիչի հետ։ Իսկ ինչի է սպասում Ռուսաստանը։ Կարծում եմ Սահմանադրական դատարանի որոշմանն է սպասում, ընտրությունների արդյունքների այսպես վերջնականացմանը, ըստ որի էլ արդեն իրենց դիրքորոշումը կհայտնեն։ Դիրքորոշումը կհայտնեն եւ կկանգնեցնեն տնտեսական սահմանափակումները Հայաստանի հանդեպ, թե դա արդեն անշրջելի է։ Պայմանավորված թե ինչպիսի, կարծում եմ, պայմանավորված է թե ինչպիսի որոշում կկայացնի Սահմանադրական դատարանը։ Դրանով է պայմանավորված, այսինքն տեղ կթողնվի ընդդիմության խաղի համար, եթե ընդդիմությունը որոշի շարունակել քաղաքական պայքարը ոչ խորհրդարանական մակարդակում, այլ փողոցում եւ այլ ձևաչափերում, կարծում եմ Ռուսաստանի Դաշնությունը կփորձի դրա համար ձևավորել նոր օրակարգեր, այսինքն շարունակելով տնտեսական սահմանափակումները, դրդելով կամ առաջացնելով նոր բողոքի թեմաներ, խնդիրներ, փորձելով նման կերպ համալրել ընդդիմության շարքերը։ Այսինքն դեպի Եվրամիություն Հայաստանի գործողությունները թելադրված է ուղիղ ռուսական վարվելակերպով։ Դե բնականաբար։ Հայաստան այս արագությամբ դժվար թե Եվրամիության հետ կարողանար այսպիսի համաձայնություններ ձեռք բերել։ Տեսեք, շատ բացառիկ եւ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել Հայաստանի համար։ Ընդհանրապես աշխարհում փոքր պետությունների համար նման իրավիճակները եւ վտանգավոր են, եւ հնարավորություններ են ստեղծվում։ Ես որպեսզի ավելի հասկանալի ներկայացնեմ մեզ դիտողներին, տասնամյակներ շարունակ մեծ պետությունների կողմից գծվել են սահմաններ, նաև ինչպես իրենց միջև փոխադարձ, այնպես էլ իրենց ազդեցության գոտիներում գտնվող փոքր պետությունների միջև։ Հիմա մեծ պետությունների միջև այդ լարվածությունների, հակամարտությունների արդյունքում այդ սահմանները փոփոխվում են։ Եվ դա հնարավոր վտանգավոր է, բայց նաև հնարավորություն է ստեղծում փոքր պետությունների համար ընդլայնելու իրենց հնարավորությունը։ Հիմա Հայաստանի համար այդ ուրեմն հնարավորությունը կա դուրս գալու Ռուսաստանի ձևավորած օրակարգերից, դիվերսիֆիկացնելու իր հնարավորությունը։ Ես չեմ ասում, որ չեմ պնդում, որ օրինակ Հայաստանի համար այս պահին միանշանակ բացում է ճանապարհը դեպի Եվրոպական Միություն։ Ոչ, բացում են հնարավորություններ հայ արտադրողի համար, արտահանողի համար օգտվելու եվրոպական շուկաներից, լավարկելու իր արտադրանքը, մրցունակ դառնալու եւ օգտվելու եվրոպական շուկաներից։ Դե եվրոպական ստանդարտներին մոտենալը ամենահրատապ խնդիրն է։ Եվ նաև առաջին հերթին դրական է նույն հայ արտադրողի համար, որտեղ աշխարհում ես դառնում մրցունակ։ Իհարկե, այստեղ կասկած չկա։ Դրա համար շատ կարևոր է հասկանալ, այն ինչ հիմա Եվրամիությունը ձեռնարկում է Հայաստանի ուղղությամբ, դա իրավիճակային լուծումներ են, թե պետք է մտածել նաև արդեն հետագա։ Կարծում ավելի շատ իրավիճակային, բայց սա երկրորդական խնդիր է, որտեղ տեսեք, ենթադրենք, եթե լինում էր կայուն աշխարհաքաղաքական իրավիճակ, այն ստանդարտները, որոնք կան Եվրոպական Միությունում, դրանց հասնելու համար Հայաստանը ինքը պետք է ջանքեր գործադրի, վարկեր պետք է ձեռք բերեր, դիմեր տարբեր գործընկերների, որպեսզի նրանք աջակցեն, որպեսզի ինքն էլ աջակցեր հայ տնտեսվարողին իր արտադրության որակը բարեփոխելու։ Հիմա այդ աջակցությունը արդեն կա, ինքնակամ կա Եվրոպական Միության կողմից, եւ այս հնարավորությունից չօգտվելը պարզապես միամտություն կլինի։ Հայաստանի հանդեպ այսօր Եվրամիության նույն վերաբերմունքն է, ինչ ժամանակին, այդ համեմատությունը ի դեպ շատ են անում, ժամանակին Վրաստանի, Մոլդովայի, Ուկրաինայի նկատմամբ։ Չեմ կարծում, որ նույնն է։ Ինչու, որովհետև այնուամենայնիվ թե Մոլդովայի դեպքը մի փոքր այլ է, բայց Ուկրաինայի եւ Վրաստանի պարագայում կար ուղիղ հակամարտություն Ռուսաստանի հետ։ Հայաստանի դեպքում դա չկա։ Հայաստանի դեպքում կա Ռուսաստանի վարքագծով պայմանավորված ռազմավարական խնդիրների առաջացում Ադրբեջանի հետ փոխհարաբերություններում, ուղիղ կոնֆրոնտացիայի բացակայություն Ռուսաստանի պարագայում, բայց զուգահեռաբար Ռուսաստանի դիրքերի թուլացման արդյունքում Հայաստանի համար նոր հնարավորությունների ստեղծում։ Ես այդպես եմ բանաձևում իրավիճակը, այսինքն ուղիղ համեմատականը, որը հաճախ փորձ է արվում տանել նաև ներքաղաքական օրակարգում, հա, եւ նաև իհարկե դրսից Ռուսաստանից Հայաստանում իրավիճակը կամ Հայաստանի քայլերը համեմատելով Ուկրաինայի եւ Վրաստանի հետ, դա ես այնքան էլ ճիշտ չեմ համարում։ Եւ բացի այդ կա օբյեկտիվ մի տարբերություն էլ առնվազն, բացի այդ քաղաքական եւ օրակարգային խնդիրները, աշխարհագրությունը Հայաստան Ռուսաստանի հետ ուղիղ սահման չունի։ Եվ այն սպառնալիքները, որ եղան եւ Վրաստանի եւ Ուկրաինայի համար, Հայաստանը չեն սպառնում։ Եվրասիական տնտեսական միությունում երևի բացառությամբ Բելառուսը, մյուսները բոլորը գնում են Եվրամիության հետ խորացված համագործակցության։ Ղազախստանը փայլուն օրինակ է այդ մասով, վերջերս 10 միլիարդ համաձայնագիր Եվրամիության տարբեր ոլորտներում, ընդ որում այնպիսի ոլորտներում, որտեղ ռուսական ներկայությունը դոմինանտ է այսօր համարվում։ Բայց Մոսկվայի վեճը Հայաստանի հետ է։ Որովհետև Հայաստանը ամենախոցելին է այս պահին։ Ինչով, տնտեսությամբ։ Կախվածությամբ, այո։ Ես բերեցի Հայաստանի օրինակը, հա, ինչպես է սահմանափակումների կամ այդ սահմանների վերացման հնարավորությունից օգտվում Հայաստանը։ Բայց այս օրինակը ինքը հստակ կերպով կարելի է կիրառել նաև ԵԱՏՄ եւ Կենտրոնական Ասիայի հատկապես այն պետությունների նկատմամբ, որոնք գտնվում են Ռուսաստանի Դաշնության ձևած օրակարգերում, թե ԵԱՏՄ եւ թե ՀԱՊԿ-ում։ Անգամ Ադրբեջանը ճիշտ է նման ուրեմն ներդաշնակում չունի ռուսական տարբեր ձևաչափերին, բայց տարբեր ոլորտներում Ադրբեջանը եւս փորձում է ուրեմն ազատվել Ռուսաստանից կախվածությունից։ Սա օբյեկտիվ գործընթաց է։ Հայկական ապրանքների բացակայությունը հիմա փորձում են լրացնել Ադրբեջանը։ Այո, իրենք, այո, այս դեպքում մի փոքր այլ իրավիճակ է, փորձում են այսպես հաթաթայի տեսքով, հա, տեսեք, դուք չեք տա Ադրբեջան, ձեր մրցակից հակառակորդից կգնենք այդ ապրանքները, բայց այստեղ հարցը այլ է։ Այսինքն բոլորը փորձում են օգտվել իրավիճակից, պարզապես այսպես լեզուները միայն Հայաստանի ուղղությամբ է երկարում։ Հա, բայց դա ինչ որտեղ հասկանալի է կարճաժամկետ։ Այստեղ գիտեք մի տարբերություն էլ կա, օրինակ ի տարբերություն կենտրոնասիական երկրների, օրինակ նրանք հնարավորություն չունեն Եվրոպական միության անդամ դառնալու։ Հայաստանի դեպքում չնայած հնարավորությունները նվազագույն են, բայց գոնե որևէ մեկը չի էլ հերքում, որ ինչ որ փուլում Հայաստանի համար այդ օրակարգը հնարավոր կլինի։ Նաև աշխարհագրական առումով կենտրոնասիական երկրները չունեն։ Ադրբեջանը ինքը հրաժարվել է, Վրաստանի հետ չկա այս պահին օրակարգ, իսկ Հայաստանին չեն էլ մերժում, այսինքն Եվրոպական միությունից նկատի ունեմ։ Այսինքն գուցե ինչ որ փուլում հնարավոր լինի։ Այսինքն կա Եվրոպական միության հետ առավելագույնս մերձենալու հնարավորություն։ Այս մակարդակում մեր նշած մյուս բոլոր երկրները համագործակցելու Եվրոպական միության հետ նման հնարավորություններ չունեն։ Հետևաբար Հայաստանի նկատմամբ ռուսական կողմի ուրեմն մոտեցումներն ավելի կտրուկ են նաև այս պատճառով։